Կապանի շինարարների թաղամասի 53 տարվա հսկա գրադարանը պատմության մեջ երբևէ չէր նորոգվել, անգամ մասնակի։ Արցախյան առաջին պատերազմի տարիներին թշնամու թիրախում էին հայտնվել թաղամասի բնակելի շենքերը, այդ թվում գրադարանը։ Ռմբակոծությունից վնասվել էր արտաքին տեսքը, այդուհանդերձ գրքերը պահպանվեցին, գրադարանը չփակվեց եւ մինչ օրս էլ սպասարկում է թաղամասի ընթերցասերներին։ Շինարարների թեթև ձեռքով պատերազմի հետքն անգամ այժմ չի մնացել։ Մոտ 1 տարի առաջ համայնքի ղեկավարի նախաձեռնությամբ գրադարանի նորոգումը ներառվեց սուբվենցիոն ծրագրերում։ Կառավարություն համայնք համագործակցության շնորհիվ զարկ տրվեց աշխատանքներին։ Եվ այսօր արդեն մի ամբողջ թաղամասի երեխաներ համայնքի ղեկավար Գևորգ Փարսյանի եւ կայուն գործընկեր Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի ղեկավարության հետ անհամբերությամբ ազդարարում են հանդիսավոր բացումը։ 13-ամյա ակտիվ ընթերցող Լևոն Գրիգորյանն է հասակակիցների հետ կտրել Կարմիր ժապավենը, հարազատ թաղամասի գրադարանի գրքային ֆոնդից պակաս պռատից քաջատեղյակ է։ Նախկին անմխիթար պայմաններն արդեն հուշ են դարձել։ Առաջ շատ անմխիթար վիճակ էր, հիշում եմ, որ ջուր էր կաթում, խունացած վիճակ էր, պատերը բորբոսնած էր, բայց հիմա ամեն ինչ այլ տեսք է հաղորդում։ Ես կարծում եմ, որ եթե ինչքան մենք գրքերի երես տեսնենք, ինչքան կարդակ, այդքան ճկուն լեզու կունենանք, մշակույթը կզարգանա, արկածային գրականություն այստեղ չի պակասում, դա նկատել եմ, մեկ էլ սիրային գրքեր։ Այդ պակասում են դետեկտիվ մեկ էլ սիրային գրքերը։ Կան մարդիկ, ովքեր շատ են սիրում գրքեր կարդալ եւ բավական հեռու է գրադարանները թաղամասից, ուստի պետք է երկար ժամանակ կտրեն անցնեն գրադարան, քան գրադարանի բացումը այստեղ ավելի հեշտությամբ թույլ կտա մարդկանց գալ այստեղ հանգիստ նստել, գեղեցիկ մթնոլորտում ընթերցել։ Բացումից անմիջապես հետո բոլորը շտապում են ներս մտնել գրադարաններում դեռևս 5 գրքեր կան, բայց դա էլ լուծելի հարց է։ Հիմնանորոգումից հետո ֆոնդը կթարմացվի, ընթերցողների թիվն էլ կավելանա, վստահեցնում են պատասխանատուները։ Տեղավորել ենք այստեղ ֆոնդը 11000 կտոր գիրք։ Իհարկե թարմացնելու կարիք դեռ ունի, որովհետև 2 տարվա ընթացքում, քանի որ շինարարության process-ներ էին գնում, այդ ընթացքում չի թարմացվել գրքերը, բայց ասեմ, որ ընթերցողները ելի այդ ընթացքում ընթերցողների պակաս չենք ունեցել, հաճախումները մոտ 400 այս ողջ թաղամասում 400 ընթերցող հաճախողներ ունենք։ Պետբյուջեից ու համայնքից ընդհանուր առմամբ 70 միլիոն դրամ պահանջվեց, որ շինարարների թաղամասի ակումբ գրադարանը լիովին նոր տեսք ստանա։ Կահավորման ծախսերը այս անգամ էլ իր ուսերին վերցրեց Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը։ Ընդհանուր առմամբ քաղաքի 4 հիմնանորոգված ակումբ գրադարանները նոր գույքով համալրելու համար կոմբինատը մոտ 22 միլիոն դրամ է հատկացրել։ Վիտրաժային պատուհաններ, լուսավոր պայծառ միջավայր, նոր տեխնիկա, անվտանգության համակարգ, առանձին ընթերցասրահ ու միջոցառումների համար նախատեսված դահլիճ, մանկական առանձին բաժին։ Շինարարները սեյսմակայունությունն են անգամ ուժեղացրել, փայտե կոնստրուկցիաները փոխարինել մետաղականով, առաջնորդվել ժամանակակից լուծումներով։ Այս տարվա ընթացքում սա արդեն 3-րդ հիմնանորոգված ակումբ գրադարանն է վերստին բացում դռները։ Իր հերթին է սպասում Բաղաբեր թաղամասինը։ Ունենք նաև ոչ թե վերանորոգված գրադարաններ գյուղերում, այլ նաև ունենք նոր բացված գրադարաններ, կարող եմ թվարկել 4-ը անցյալ տարի բացեցինք, Վանեք, Վարդավանք, Եղեգ եւ Ըրկենանց գյուղերում։ Խոշորացված Կապանն ունի 31 գրադարան, մեծ մասի պայմաններն այսօր արդեն բարենպաստ են, բացառությամբ Մուշեղ Հարությունյան եւ Ռաֆայել Մինասյան թաղամասերինը, դրանք էլ հիմնանորոգվողների ցանկում են։